Եվ դու գնացիր, ինձ թվում էր, որ ես չեմ ապրի. Ժամանակը կանգնեց, կյանքը կորցրեց իր գույները. Այդ ժամանակ ինձ օգնեց Լեոյիս հանդեպ ունեցած սերն ու պարտականության զգացումը. Այդ տարիներին ինձ խորհուրդ են տվել բազմիցս ամուսնանալ, ընտանիք կազմել, կյանքի ընկեր ունենալ, մարդ, որի հետ կարող եմ կիսվել, որի հետ կարող եմ սերուցել, մարդ, որի հետ կարող եմ անցկացնել իմ օրերը, և վերջապես մարդ, որը կարող է լինել իմ պարզապես ընկերը. Բայց ես ոչ մի պահ, ոչ մի վայրկյան չեմ պատկերացրել, որ իմ կողքին քեզանից հետո կարող է լինել մեկ ուրիշ մարդ. Իմ կյանքը կապված է Լեոյի հետ. Ես ուզում եմ, որ նա երջանիկ լինի. Ես ուզում եմ, որ կյանքը կառուցի ճիշտ մարդու հետ. Լեոյիս երազանքը կատարվեց. Նա գտավ իր եղբորը. Մնաց իմ երազանքը կատարվի. Աշխարհում երկու թանկ բան ունեմ. Լեոս, մեկ էլ քրոջս աղջիկը, Սառան. Երկուսն էլ իմ թուլությունն են. Ուզում եմ նրանց լիարժեք երջանիկ տեսնել. Ուզում եմ, որ նրանց կյանքը ճիշտ դասավորվի. Այդ դրանից հետո արդեն սիրով կլինեմ քո կողքին, դրանից հետո սիրով կմիանամ քեզ, ընդմիշտ, ախար քեզ շատ եմ կարոտում. Ինչ ասեցիր, լնորից ասա, կարող է լավ չէ լսեցի։ Հանգստացի մի հատ, ես քեզանից վատ եմ։ Իմ համար մեկա դու ինչ ես, ուր այն երեխեք սուր են։ Ես չէի ուզում տալ, նա դանա կդրել էր կոկորդիս, ես ստիպված եղա։ Ուրա կդրելա կոկորդդ։ Ես կմեռնեի, բայց երեխեքին չէի տա։ Մեռնեիր։ Կարող էի աչք փակել նրա այդ սպառնալիքների վրա, բայց հետո դուք խայտառակ կլինեիք, դու ու Զինան։ Ուրեմն նենց ապրեիք, որ այսօր խայտառակ լինելու խնդիր չունենայիք։ Ես իմ թոռներին կվերադարձնեմ։ Դու այդ երեխայի հետ գործ չունես, սրանից հետո ես կորոշեմ, ոնց անեմ ու ինչ անեմ։ Տար երեխեքի տուր այդ ամբարո սառային։ Հենա դու տարը տվել ես, ինձնից առաջ հասցրի ես։ Կներես, Աստված վկա, ես այդքան ինչ էի գնա։ Դու շատ լավ գիտես, որ ես այդքան ինչ էի գնա։ Դու իմ երեխեքին առանց ինձ հարցնելու պիտի չտայիր դրան, հասկանում ես, թե կեղտոտ անցյալը թույլ չի տալի սմբռնես ներկատ։ Ես այն տարիքում չեմ, որ անցյալն ինձ վախեցնի, ես իմ կյանքն արդեն ապրել եմ, իսկ դուք դեռ պիտի ապրեք, ես մտածում եմ ձեր մասին։ Ճիշտ է, պատվաբեր չի անբարոյական մայր ու երեխա ծախող հայր ունենալը։ Չգնահատվեցի,
ոչ մեկի կողմից չգնահատվեցի։ Մի որոշ ժամանակ պետք է հսկողության տակ մնալ։ Ինչ-որ վտանգ կա։ Կարաս թողես խոսա։ Վտանգ միշտ կա։ Պարզապես պետք է հետևողական լինել հետագա բարդություններից խուսափելու համար։ Այսինքն հիմա երեխու հետ ամեն ինչ նորմալ է։ Այո, պտղի հետ ամեն ինչ կարգին է։ Պարզապես մի որոշ ժամանակ Նաստյան պետք է պարգի։ Պատրաստ եմ ձեր վերահսկողության տակ լինել։ Հատկապես, որ ամուսինս իմ կողքին է լինելու։ Ես ինչ երջանկություն է, Սառա, իսկ դու թևաթափ էիր եղել։ Մերսի, պապի ջան։ Ձյաձվով, բայց ո՞նց։ Դա քեզ թող չանանգստացնի, միայն իմացիր, որ երեխաներդ քեզ հետ են, ու նրանց քեզանից ոչ ոք չի տանի, ամուր գրկիր ու վայելիր նրանց։ Շնորհակալ եմ, ես ձեզ անսահման շնորհակալ եմ։ Ես բավարարված եմ, ու ինձ շատ լավ եմ զգում այն փաստից, որ քո աչքերում երջանկության արդյունքներ եմ տեսնում։ Այնքան ուրախ ու շփոթված ենք բոլորս, որ կանգնած մնացել ենք, խնա մի ջան, նստի։ Չէ, ես գնամ։ Ես ձեզ ամբողջ կյանքում պարտական եմ։ Երջանիկ եղիր, դա կլինի քո շնորհակալությունը ինձ։ Հիմա համոզվեցիր, որ իրոք լավ չեմ։ Վատ էիր, բայց հիմա ոնց որ լավ ես։ Ոնց կարող եմ լավ լինել, երբ ամուսինս նման դաժանությամբ է ինձ նայում ու երազում մի րոպե շուտ ինձնից բաժանվելու մասին։ Ես չեմ երազում, սպասում եմ ոտի հելնես, տանեմ ԶԱԳՍ, ոչ մի բան չի փոխվի։ Եթե ուզում ես, կբաժանվենք, բայց լավ իմացիր, որ անարդար ես։ Դու այնքան վատ մարդ ես, դու այնքան վատն ես, որ ոչ մի քո ասած արդարացում չունի ու խղճահարություն դաժե չի առաջացնում։ Ես ամենը ովի արած գործն այնքան է քեզ տրամադրել, որ սատանա ես իմ մեջ տեսնում, բայց իմացիր, այդ սատանան իր կյանքը վտանգելով քո երեխունա սրտի տակ կրում։ Շանտաժով չխոսաս, ես քեզ չեմ խնդրել հղի անալ։ Գիտեմ, չէիր խնդրում, նույնիսկ երջանիկ կլիներ, եթե կորցնեի ես երեխուն։ Անկախ ամեն ինչից մենք գնալու ենք բաժանվելու։ Ես այդ երեխուն ուզում եմ, բայց մտքովը չանցնի, որ չերես այդ երեխու կարաս ինձ ձեռի տակ առնես, հասկացար, ուրը լիքը պարզելու բան կա։ Անհոգ եղիր, ստեղից դուրս գամ ու գնանք բաժանվենք, հա։ Անենց լավն ես, որ սկսում ենք իրար հասկանալ, Նաստյա։ Ինձ ասեցին, որ մի երիտասարդ վարվում է, ինձ տեսնելու ցանկությունից։ Դու ով դառար, որ իմ երեխեքին առանց ինձ տեղյակ պահելու տանում ես։ Ես այն մարդն եմ, ում ցանկությամբ դու ստեղից դուրս չես գա։ Ես իմ կնիկը, իմ երեխեքը, ես խառնվում մեր արծերին։ Որովհետև դու մոռացել ես, որ նա քո կինն է, քո երեխեքի մերն է։ Ես իմ երեխեքին հետ կտանեմ, հարցը չի։ Թարսի պես հարցը լուրջ է, ես քեզ երկու մասի կբաժանեմ, եթե պարզվեց, Սառայի երեխեքի հանգիստը Անդորը խանգարել ես, փորձել ես ձեր էլ այդ կեղտոտ խաղերը խաղալ։ Մտքովը չանցնի հանկարծ հորս ու մորս անվան հետ խաղաս։ Դակո, դու ինձ լսի, մորդ էլ քու երջանկա հիշատակ պապայիդ էլ կվարկաբեկեմ, եթե չսսկվեք ու տեղներդ վեր չընգնեք։ Իսկ հիմա մաքրվի ստեղից, եթե չես ուզում, որ գան ու մաքրեն։ Ես սիրում եմ մի բանը մի անգամ ասել։ Դեռ կհանդիպենք։ Thank you.
Բարև, բարև, ես Հայաստանում ես? Հետաքրքիրը, համ ես եմ Հայաստանում, համ դուք, ինչ կա, ոնց եք? Լավ ենք, դու ոնց ես? Լավ, շնորհակալ եմ, երեխուց ինչ կա, ոնց ա? Երեխեն լավ ա, բամբակների մեջ ենք մեծացնում. Հա, շատ լավ ա, ուրախ եմ շատ. Դե լավ, ես գնամ, ամուսինս ինձ ա սպասում, տեղ պետք ա հասցնեմ. Այստեղ եք ապրում? Այս դեղատան հետևի 5 հարկանիում, 5-րդ հարկում։ Իսկ կարող եմ ձեզ հյուր գալ? Հենց հիմա։ Դե չէ, պարզա, որ հիմա չէ, ասենք օրերից մի օր ցանկություն ունեցա ձեզ տեսնելու, կարող եմ գալ? Դե լավ, ես գնամ, թե չէ ամուսինս տրիվոկ կբարձացնի։ Ինձ դուրս անեն, որ ինձ հետ սենց վարվեն, չի մարսելու, ոչ մի ձև չի մարսելու, իմ երեխեքն ինձ հետ են լինելու, իսկ դրան դաստալու ճամփեն էլ կգտնեմ, հովանավորը գտել, հանձինս բեկի ու բեկի ղեկավարի, էլ չգիտի, որ Լեռնոյի համար ղեկավարներ ու վախենալու մարդիկ չկան։ Դեռ ինչքան պիտի սխալվեմ, որ սկսեմ ճիշտ ապրել, բեկից բրծա, անցա Լեոին, Լեոին կորցրի, հետո գին դիմացա, ինչի է ինձ մոտ ամեն ինչ սենց բարդ ու խառը։ Սար ինչ լավ ազանգեց իրենքան ունեիք ես հետ խոսելու կարիքը։ Շնորհակալ եմ, Միշել, շնորհակալ եմ, չես պատկերացնի, ինչ շնորհակալ եմ ձեզ։ Ինչ ա եղել? Պապատ երեխեքիս բերել ա, չի գիտեմ ոնց, բայց հիմա երեխեքը իմ հետ են։ Փառք Աստծո, շատ ուրախացա, Սար։ Բայ կարամ իմանամ, ինչ ես աչու ձախնայում, ի՞նչն ես վերլուծում։ Հիմա դու փաստորեն հղի ես։ Որ իմ հարազատ հոպարը ինչ չի հավատում, էլով պիտի հավատա։ Իհարկե չեմ հավատում, որտեղ քեզ չարժի հավատալ, իսկ մնացածը ինձ քիչ են հետաքրքրում։ Հարազատ հոպարս ինձ չի հավատում։ Հիմա դու հղի ես ու դու վատ ես։ Պատկերացնում ես, ես էլ կարող եմ մեկ-մեկ ճիշտ բաներ խոսել, ընդամենը պետք է մի փոքր ցանկություն ունենալ, որ ինձ հավատալ։ Հիմա դու իրոք վատ ես։ Ո, եթե վատ չլինեի, ինձ բժիշկը չէր պահի։ Լավ, հոպարը ինչ կարող է անել։ Եթե առաջվա կարծիքն ունենայի քո մասին, ապա երկար բարակ բաներ կխնդրեի, բայց քանի որ անճար ես դու ու առաջվա կարծիքը չունեմ քո մասին, ինձ ոչինչ հարկավոր չի։ Էլ մեծ-մեծ մի խոսա։ Մեծ-մեծ խոսալս գալիս է անկեղծությունից ու պարզությունից իմ։ Եթե քո տեղում մնայր, բեկը չէր վարվի ինձ հետ էսպես, տանից դուրս չէր հանի, ու ընդհանրապես իրանցից ոչ ոք չէր համարձակվի ինձ վիրավորել։ Ես քեզ համար երեխա չեմ, որ կանչել ես էստեղ ու… Լավ լուրով եմ կանչել, նատը։ Իսկ ում համար այդ լուրը լավ, իմ թե քո։ Կարա երկուսից համար էլ լավ լինի, եթե իհարկե քեզ ճիշտ դրսևորես ես։ Գիտես ես ոնց որ արդեն զղջում եմ։ Ինչի համար? Որ չթողեցի, որ Լեռնոն քեզ սատկացներ։ Մի շատ կարևոր բան ես մոռանում, որ այդ դեպքում դուք հավետ կկորցնեիք երեխայի հետքին դուրս գալու ձեր միակ հույսը։ Ես ինչ ա ուզածը, կարող եմ իմանալ ինչ ես ինձ կանչել էստեղ։ Այսօր պատահական հանդիպեցի նրան, ում տվել եմ թոռանդ։ Ինչ, դու ինձ ասել էիր, որ նա Հայաստանում են։ Ահա, բայց այն ժամանակ չգիտեի իրենց բնակության տեղը, իսկ հիմա գիտեմ։ Որտեղ? Սպասիր, ամեն ինչ իր գինն ունի, ես ասեցի չէ, որ քեզնից ա կախված մեր երկուսի լավ լինելը։ Մենք բոլորս խոստացանք, բայց մենակ քեզ հաջողվեց երեխեքին վերադարձնել Սառային։ Ինչ կարևորա, որ նրանց ով վերադարձրեց, կարևորը, որ երեխեքը իրանց մոր հետ են։ Բայց ես վախենում եմ,
Ես մտածում եմ, են հրեշն ու իրա լակոտը մի բան նորից չկազմակերպեն, Սառային վնաս չտան։ Բեք, ես մի երկու բան ասեմ դրանց, եթե պետ լինի, ես արդեն ուրիշ կերպ կվարվեմ։ Դու մի խառնվի էլի, ով, ես մի բան կմտածեմ։ Դու քո հարցերը լուծի, ազատվի են շարից։ Էդի հիվանդանոց անգել։ Ինչ ա եղել։ Հղիության հետ կապված վտանգ կա։ Վտանգ կա իրականում, թե վտանգը հորինել է, որ իրան անվտանգ պահի։ Չէ, այս անգամ քաշտալով տանում էի, բաժանվելու են էլ, արնահոսում եմ, ասիրի տանում եմ հիվանդանոց, չէի հավատում։ Գնացինք, ասեցին իրականում խնդիր կա, պետք է պարկի։ Բեկ, դա շարը, դրանից ազատվել է պետք։ Կազատվեմ, ով, ժամանակի խնդիր է։ Դու լուրջ չես ընդունում, բայց ես քեզ համար անհանգստանում եմ։ Ես արդեն գիտեմ, ինչ վիրուսի հետ գործում եմ։ Լավ ասեցիր, վիրուսը Անդրեի աղջիկը, նման խայտառակ արարած ես իմ կյանքում չէի տեսել։ Ափսոս, որ իր դեմքը շատ ուշ ցույց տվեց։ Ուշ ցույց չտվեց, դու ուշ հասկացեր։ Որ նյարդայինան աս, ինչ ես փոխելու։ Երեխեքիս տարել ա, Սոնա։ Բայց երեխեքիտ օտար մարդ չի տարել, չէ, երեխեքը իրանց մոր մոտ են։ Ու են մամայի, որը անբարոյական ա։ Լեռնո, կարող ա քո համար անբարոյական ա, բայց ինքը այդ երեխեքի մաման ա։ Ըս աչքիս տեղի ունեցածը քո սրտով ա, հա։ Ինչ ես խոսում, ինչի պետք ա եղածը իմ սրտով լինի, կբացատրես։ Չգիտեմ, գլուխդ ազատեցիր հոգսից։ Լեռնո, ամոթ ա։ Դու չէիր ուզում երեխեքին մայրություն անեիր։ Ես ուզում եմ հասկանամ, դու ոնց ես տենց հայտարարություններ անում։ Սուտ ա։ Դու լավ գիտես, ես քո երեխեքին շատ եմ սիրում, բայց ես կեղծավոր մարդ չեմ, ինչքան էլ իրանց սիրեմ, չեմ կարա իրանց մոր չափ սիրեմ։ Շատ անկեղծ ես, Սոնա, շատ։ Մի հատ խորուրդ էլ դու, կարող ա միանամ իրանց մոր հետ, էդ էլ ասա ու պերծ։ Գիտես, շատ տեղին կլիներ։ Հետ արի։ Քեզ ճանաչելու համար ինձ թվում ա մենք պետք ա ավելի երկար շփվենք։ Հետ արի, կզղճաս։ Ես չեմ սիրում, որ ինձ վախացնում են։ Ինչի համար ես հետը խոսացել։ Դե դուրս եկանք իրար դեմ, ո՞նց չխոսայ։ Համել ինչ կա դրա մեջ։ Ենկա, որ մենք եկել ենք Հայաստան, որ հանգիստ ապրենք, որ հանկարծ չստացի, որ մեր երեխան մեծանա ու իմանա, որ մենք իրա ծնողները չենք։ Առաջի հերթին ինքը չի ցանկանա, որ որևէ մեկը իմանա դրա մասին, քանի որ մենք կատարել ենք անօրինական գործարք։ Ես այդ ամեն ինչը շատ լավ հասկանում եմ, բայց պետքա զգուշ լինենք։ Լավ, այսուհետ ես ավելի զգուշ կլինեմ։ Գնամ տեսնեմ երեխան քնած ա թե չէ։ Կարո՞ղ ա ասել ես որտեղ ենք ապրում։ Երեխու հիվանդության փաստից ուղեղը չի աշխատում։ Բայց ինքը վատ նպատակով չհարցրեց, թե որտեղ ենք ապրում։ Դու ինչ գիտես ինքը ինչ նպատակով ա հարցնում։ Դե լավ, հիմա սխալվել եմ, եթե ինչ-որ մի բան լինի, ես եմ մեղավոր։ Գնամ տեսնում երեխին։ Նաստյան մարդասպանը։ Հա, տենց մի նայի, ինքը իրա հարազատ մորն ա սպանել։ Չեմ հավատում։ Շատ մաքուր ես դրանից ա։ Քեզ արդարացնելու համար նրան այրան մեջ մի թաթախի։ Երդվում եմ քեզ, Նաստյան մարդասպանը, դու լավ գիտես ինձ, ես երբեք ոչ մեկի չեմ սևացնի անտեղի տեղը, ոչ մեկի վրա ոչ մի բան չեմ բարդի։ Պեկ ասենք, թե այդպես ա, ինչի համար ես հիմա դա ասում ինձ։ Ասում եմ, որ իմանաս, ես դրա հետ էլ կապ չունեմ, թող երեխուն ունենա ու ռադը լինի իմ կյանքից։ Ինչ ուզում եք արեք, միայն թե ինձնից հեռու։ Քեզնից հեռու ես երբեք չեմ կարա լինեմ, էդ հասկացի մեկընդ միշտ։
Թողնա տեսնեմ ով է։ Պետք չի։ Ով որ այա թող գնա։ Արի մոտս։ Չոչոց։ Դու էլ եկել ես տանս մեջ տնավորվել, ես այ ուրոտ։ Սրան չես ասե, որ ես իմ տունն է։ Ու ես տեղ մտնելու համար իմ բանալիներն ունեմ։ Լեռնա, դու հիմա պատկերացնում ես տեղ ինչա կատարվելու։ Լեռնա, չէ, էլի խնդրում եմ։ Հանգիստին։ Հել դուս կխոսանք, արա։ Ստեղ ու հիմա։ Ես հետ պատահել ա, որ ամբողջ կյանքը տանցնի աչքիդ առաջով։ Իմ ու քո կալիբրի մարդիկ երևի ամեն օր են այդպես ապրում։ Երբ կյանքդ կորցնելու զգացում ես ունենում ու հետո անհետանում ա դա, սկսում ես վերարժևորել կյանքդ։ Այդ ամեն ինչը ինձ չէ, քո ու Բեկի կողքի այդ լագոտ լուգուդին ասա, դրանք դրա կարիքը ունեն։ Քեզ ու աղբյուրդ աղջկան էլ չի խանգարի, դրանում ոչ մի կասկած։ Մեկ-մեկ քեզ հենց ես սպանում, որ ուզում եմ տամ սպանեմ։ Բաում ես սպասում։ Ախր շատ լավն ես, քեզ կորցնել ափսոս կլինի։ Ես նույն կարծիքին չեմ քո մասին։ Մեկ-մեկ մտածում եմ ինչ ուժեղ եմ ես, որ սենց համբերատար կարող եմ կանգնել ու հետդ խոսել, քաջ գիտակցելով, որ դու իմ աղբյուրն ես սպանել։ Քո աղբյուրը պետք է այնքան խելոք լիներ ու գիտակից լիներ, որ իմ մահը ցանկանալը այդ քիչը, դրան հասնել էր պետք։ Ես ու իմ եղբայրը լավ սովորություն ունեինք, ինչ մեկը չէր հասցնում, մյուսը ավարտում էր։ Դու շարունակում ես եղբորդ սխալները։ Երկու անգամ բախտը չի կարող բերել նույն հարցում։ Կապրենք, կտեսնենք։ Ծեծված, բայց դիպուկ խոսքը։ Աղբյուրդ աղջկան մաքրում ես Բեկիս ճամփից։ Սիրուն բան չես անում, ով խառնում ես մարդկանց ընտանեկան հարցերի։ Ընդեղ ընտանիք չկա, Բեկը չի սիրում քո աղբյուր աղջկան։ Բոլորս լավ հասկանում ենք խնդիրն ինչումն է, ինչու նրանք ամուսնացան։ Ինչպես Բեկը փրկեց քեզ, դու էլ փորձում ես փրկել Բեկին, բայց չի ստացվի։ Կարող է դժբախտ պատահար տեղի ունենա։ Լսեի տականք, երեխուս տարել ծախել ես, մի հատ էլ փող ես ակնկալում, հա՞, ինչա նրա տեղն ասես։ Ես մի ձև պիտի ապրեմ, թե չէ։ Դու ընդհանրապես չես ապրի, որովհետև ոչինչ հասնելու եմ քեզ։ Սրան նայեք, հենց իմ ասա, որտեղ է երեխեն, որտեղ ապրում այդ ընտանիքը։ Գումար խոստացիր։ Գիտես քեզ ինչ կխոստանամ, այն որ ողջ կթողնեմ։ Լեռնային կասեմ, որ դու դիակ կդառնաս, այն էլ անտեր դիակ, հենց հիմա շարժվինք առաջ, սրան նայեք։ Դու ոնց ես հիմա։ Վայ, չի երևում, ուրախությունից աչքերը փայլում ա։ Սառը երեխեքը թեր աչքեն։ Մի հատ նայեք ոնց ա փայլում։ Հա, ուրախ եմ, շատ ուրախ եմ, չեմ կարողանում ուրախությունս թաքցնեմ։ Ապրի խնամիս։ Վայ, մամա, դու ուրիշ բան չգիտես, ապրի խնամիս, հա, ապրի խնամիս։ Ասեք, կարող ա սխալ բան եմ ասում։ Մամա, կարող ա մեր հյուրերի համար սեղան դնենք։ Աղջիկ ջան, իրանք մեզ ինչ հյուր, իրանք մեր ընտանիքի անդամներն են։ Ճիշտ ասում, էլի, մեկ ինչ հյուր։ Դուք խոսեք, ես մի հատ գնամ երեխեքին տեսնեմ կամ։ Ու սենց ամեն վարկյան։ Նորմալ է, մայրական բնազն է խոսում։ Թող վայել է, թող վայել է, թող վերականգն է իր կործրած ժամանակը, թող վայել է։ Բայց ես մի տեսակ չեմ հավատում, որ դրանք, հատկապես այդ լեռնոն, սենց հեշտ կարող էին հրաժարվել երեխեքից։ Բայց առանջ էր ասում է հրաժարվեք, այդ իրենց որդեգրած կանոնն է,
Սառայ ուզածը մեկն էր, որ երեխեքը լինեն մոր մոտ, որ երեխեքին չզրկեն իրենց մորից։ Չգիտեմ, մի տեսակ ես վստահ եմ, որ իրանք սենց շուտ չեն հանձնվելու։ Խնամիս կստիպի հանձնվել ու հանգիստ տեղները նստել, եթե արդեն չի ստիպել։ Ամեն դեպքում ժողովուրդ ջան, մենք պետք է շատ զգող լինենք, դրանք շատ վտակավոր մարդիկ են։ Քերին ճիշտ է ասում, մենք հիմա պիտի երեխեքի նկատմամբ շատ ուշադիր լինենք ու շատ զգուշ։ Լավ, այսօր շատ լավ օր է, եկեք վատ նոտա չմցնենք, գա բեարի։ Ուր, կամ ինչ անեմ։ Ոնց է գաս ինչ անես, գաս ինձ օգնես։ Թե կարծում ես արդեն հարուստի հարսես, կարող ես ոտը ոտիդ գցես ու հանգիստ դստես, մի բան էլ ինձ աշխատացնես։ Արի, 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 արի։ Հերջապես, հերջապես աչկերումը ուրախություն տեսապալես։ Պապան ես գիշեր հանգիստ կքնի։ Տղա ջան, պապայի հանգիստ քնելու գործում դու էլ քո լուման ունես։ Ես։ Հա, պիտի պսակվես, պիտի քեզ երջանիկ տեսնեմ։ Քեզ տեսնեմ։ Ինձ թվում ա երկար կսպասեք։ Հա, տեսնում ես ինչ ասում։ Դու մի մտածի, Լեոն ամեն ինչ անելու ա, որ դու երջանիկ լինես։ Դե լավ էլ մի ամաչացրում, հետո ես մի բան գիտեմ, ժամանակը ամեն ինչ իրա տեղն է գցում, տես հիմա Սառան իրա երեխեքի հետ ու ամեն ինչ շատ լավ։ Փառք Աստու, դու ես համբալ ինչ ես ասել, որ ես չեմ կարա ամեն անգամ բարի գտնվել ու թողնեմ ինքը ողջ մնա։ Իսկ չես մտածել արա, որ կարող է թարս կապուտ ընես։ Պետք, պետք չի։ Պետք ա, համել թողեսի իլ է ասի հասկանամ, անցած անգամ էտ ինչ շանտաժներ էր անում քեզ, էտ ինչ կա, որ ես պտի չի մանամ։ Սենց թե նենց չես իմանալու, որովհետև ժամանակ չես ունենալու, որովհետև ստեղից դուրս չես գալու։ Լեռնա ինչ ես անում։ Թե՞ն է, արդեն համաչում եմ, որ քուրս ես։ Տունը սարկել ես հասարակած տուն։ Քրոջը թարգի արա, լսում ես։ Քոյդ թող ռեցիանես, անասնով հասկանա, որ չի կարա քոյդ պոնցուսի դենց խոսա, քանի ես կամ քոյդ նոշպիտ չի կարա որ մենք մի արա։ Իսկ հասարակած տանամը հելը պատասխան ես տալու արա։ Ես եմ թխել։ Աղջիկ ջան, ամեն 5 րոպեն մեկ գնում ես երեխայիս նայում, ախր դու տենց կհիվանդանաս։ Այ, տողնայի, տողնայի, եթե ինքը դրանից իրան լավ ասկում, էլ ու՞մ ախանգարում, տողնայի, չէ աղջիկ ջան։ Ինքան երկար եմ երեխակից հեռու եղել, որ հիմա կարոտես չեմ առնում։ Իսկ երեխեքի անունները որոշել ես։ Ճիշտ ասած որոշել էի երկու մայրերիս անունները տալ, բայց դե մորս անունը ես արդեն կրում եմ, մնաց քոնը։ Ոչ ասես, էլ չասես, ուզմունքից կարողանաց լինեմ Սառա ջան։ Միրոպա, ինձ հետ էլ պետք է համաձայնես նեք, չէ՞, կարող եմ մյուս երեխու անունը իմ անունը տնեք։ Դե ահագին ժամանակ կա, ոնց լինի, ընդհանուր համաձայնության կգաք։ Սառան երբեք այսքան երջանիկ չէի տեսել, աչքերդ երջանկությունից փայլում են։ Ես էլ չեմ հիշում վերջին անգամ երբ եմ այսքան ուրախ եղել։ Այ փառք Աստու, փառք, սիրանի թեզ երջանկությունը հավերժ լինի ու ոչ մի բան քո աչքերին արձում չբերի։ Ես իմ ամենակ երեխեքիս մասին եմ մտածում, ես պիտի ամեն ինչ անեմ, որ իրանք անհոգ մանկություն ունենան։ Բա մայրը սենց ա լինում։ Ինչի մենք մայրը,
ծնող առասարակ։ Մենք էստեղ պապայի պաշտպան ունենք։ Երբ դու հարցրեցիր մեր տան հասցեն, ես չմտածեցի, որ դու այսօր կգաս մեզ հյուր։ Հավատացնում եմ, որ ինքն էլ չգիտեր։ Բայց դուք ո՞վ եք։ Ներկայացրու նրանով եմ ես։ Բարև ձեզ։ Ինքը իմ քույրն է, երեխայի տատիկը։ Ես եկել եմ Թորանոս հետևից, ու այստեղից գնալու եմ մեն երեխու հետ։ Մեր երեխանա իր կնքահոր ձեռքում, չոր հարցեր ունեք։